կուզենամ մի քիչ ավելի մանրամասն, քանի որ ասում եմ, այսքան մեր համակարգացիներից, մեր գործընկերներից մարդ եկել է հետաքրքրված է, ես շատ ավելի խորը, հա, կերպով կբացատրեմ ինչ է տեղի ունենում, ոնց է տեղի ունենում, նաև այս օրինակի վրա կպատմեմ, թե ինչ պրոցեսներ են տեղի ունենում Երևան քաղաքում, որը ցավոք սրտի մեզ բաժին է հասել, այսինքն մեզ որպես ժառանգություն է հասել, եւ մենք ստիպված ենք այս ժառանգությունը եղած օրենսդրական կարգավորումներով, սա շատ կարևոր է, ոչ թե մեր ցանկությամբ, որովհետեւ եթե իմ ցանկությամբ լիներ, ես առաջ որ անցնենք դրան էլ կանրադառնամ, ես շատ եւ շատ բաներ շատ ավելի արագ կանեի, շատ ավելի ուրիշ ձև կանեի, բայց ցավոք սրտի իմ ցանկությունը գալիս եւ բախում է շատ հաճախ օրենքների պատնեշներին, եւ մենք քանի որ հայտարարել ենք, որ այսուհետ սա օրենքով մեր երկիրը, մեր պետությունը օրենքով շարժվող պետություն է, մենք բոլորս օրենքով պետք է շարժվենք, անգամ եթե գիտենք, որ լավ որոշում է, լավ բան է, բայց օրենքը թույլ չի տալիս, մենք էլ մեզ իրավունք չենք վերապահում այդպես գործել։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որովհետև այս դրա հետ կապված նաև կա մի քիչ, բայց ավելի լուրջ պրոցեսներ կան, հետագայում նաև որ մենք ուզում ենք անենք եւ այդպիսի խոչընդոտների ենք հանդիպում։ Հիմա կապված այս տարածքի հետ։ Դե ասում եմ գաղտնիք չի էլի, որ բոլորս ես էլ նաև շատ ակտիվ այո, Մաշտոցի պուրակի համար պայքարել եւ պայքարել եմ միջև հիմա էլ եմ պայքարում քաղաքապետ եղած ժամանակ, հետարքիր է որ այդպես եմ ասում, բայց պայքարում եմ ամեն պուրակի համար, միայն սա այս պուրակի համար չէ, ամեն պուրակի համար։ Պարոն Պողոսյանի հետ պայքարում ենք 6-րդ հատվածի համար, ես մի փոքր հետո կտամ խոսքը պարոն Պողոսյանին, կպատմի ինչ ենք անում։ Նաև Քրիստինե Կարենյանին խոսքը կփոխանցենք, պատմի այս ուղղությամբ ինչ ենք անում կանաչապատման։ Բայց ամենակարևորը որ մենք այն ժամանակ ունեցել ենք հաղթանակ եւ այդ հաղթանակները ես ինչ դարձել եմ քաղաքապետ առաջ եմ տանում եւ ամրագրում եմ։ Հիմա կբացատրեմ ինչու՞ն է խոսքը։ Դուք գիտեք շատ լավ, որ այն տաղավարները որ պետք է կառուցվեին այն ժամանակ հանրային ճնշմամբ ուղղակի չթողեցին, հա, որ պարոն Մարգարյանը թույլ տա, որ այդ ամեն ինչը կառուցի եւ ունեցանք Մաշտոցի պուրակը, բայց կա մի սրճարան, որը այնտեղ միշտ կար, որը ունի 207, որը ուներ, կներեք, այդ շատ 277 քառակուսի մետր, որպես սեփականության իրավունք գրանցված կադաստրով իր սեփականությունը, այսինքն դա անձեռնմխելի է, եւ 17 քառակուսի մետր, որպես սեփականություն, կադաստրում էլի գրանցված սեփականություն որպես տաղավար։ Եվ դա իր սեփականությունն է ընդմիշտ։ Եվ մենք ոչ մի բան չենք կարող անել դրա հետ, ոչ մի բան։ Այդ նույն խնդիրը մենք ունենք նաև օպերայում, դրան էլ կարող ենք անդրադառնալ։ Բացի դրանից, հայք ինչ հետաքրքիր բան կա։ Սա շատ կարևոր է։ 2018 թվականի մայիսի 16-ին, հիշում եք, չէ՞ այդ օրերը։ Մայիսի 16-ին Տարոն Մարգարյանի կողմից ստորագրվում է մի որոշում, որով մինչև այդ 300, եթե չեմ սխալվում, 86 թե 380 քանիս քառակուսի մետր վարձակալությունը դառնում է 1048 քառակուսի մետր վարձակալություն եւ այդ վարձակալությունը ֆիքսում է իր այդ 277 քառակուսի մետր սեփականությունը, այդ վարձակալության հողի մեջ ֆիքսում է 17 քառակուսի մետր իր սեփականությունը, արդեն որպես գույք, սեփական գույք, այդ տարածքում որպես տաղավար, եւ այդ վարձակալությունը միջև 2040 թվականի դեկտեմբերի քանիսը։ Այս որոշմամբ։ Երբ լինում է հեղափոխությունը, երբ գալիս ենք մեր իշխանությունը, այսինքն քաղաքային իշխանության մասն է խոսքը, արդեն սկսում ենք աշխատել, քիչ-քիչ այս բաները, հա, դուրս է գալիս։ Առաջին օրինակ, այդ ամենաառաջիներից, այդ դուրս եկավ, կհիշեք, այդ Rich Garden, օպերայի տարածքում, որը էլի նույնպես Սամվել Ալեքսանյանինն է, նույն հենց երևի իր անունով չէր, կամ ես արդեն չեմ հիշում, կամ իր բարեկամի, կամ իր բայց իր հետ առնչվող։
որը պետք է գրանցվեր կադաստրում, եւ ես հասցրել եմ ստոպ տամ այդ process-ը, եւ այդ որոշումը չեղյալ համարեմ եւ վերադարձնեմ համայնքին։ Նույնը արել եմ այստեղ, հարգելիներս։ Ես այս որոշումը չեղյալ եմ համարել։ Ասեմ ավելին, պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ այդ 277 քառակուսի մետր սեփական գույքը եւ 17 քառակուսի մետր սեփական գույքը, որը իրենն է, քանդում ենք, վերացնում ենք սեփականությունը, այսինքն ինքը էլ սեփականատեր չի լինելու։ Եվ դրա տեղը տալիս ենք այդ նույն տարածքում, նույն ասած այդ 1000-ի վրա չեն, փոքրիկի վրա, 1000-ը վերացրել եմ ես։ Փոքր տարածքում, այսինքն 1048-ից ինքը դարձել է 300 քանիս։ Կառուցապատման իրավունքով վարձակալություն եմ տալիս, ինչը նշանակում է, որ այն գույքը, որ հիմա ինքը կառուցում է, այդ կառուցապատողը, դա համայնքային գույք է։ Այսինքն դրա գույքի տերը համայնքն է։ Այս տարիները, հա, որ այդ վարձակալությամբ պետք է լինի, ինքը կօգտագործի դա, վարձակալությունը ավարտվելուց անմիջապես հետո դա դառնում է համայնքի գույքը, մերը, քաղաքինը։ Եվ մենք արդեն կորոշենք այն ժամանակ։ Քանդում ենք, կանաչապատում ենք, թե այդ գույքը մենք ենք վարձակալությամբ տալիս ինչ-որ մեկին բարձր արժեքով եւ այդ գումարները ուղղում ենք մի այլ ծրագրերի, այսինքն այդ ժամանակ ով որ լինի քաղաքային իշխանությունը, ով լինի քաղաքապետը, ովքեր լինեն ավականու անդամներ, որոշումը կկայացնեն թե ինչ են անում։ Այսինքն ես այդ իմ որոշմամբ 1048 քառակուսի մետրը դարձել եմ 300 քանի քառակուսի մետր, 277 քառակուսի մետր սեփական գույքը, 17 քառակուսի մետր սեփական գույքը վերացրել եմ սեփականության իրավունքը եւ ֆիզիկապես եւ թղթերով։ Վերացրել եմ սեփականության իրավունքը, քանդել ենք ֆիզիկապես գոյություն չունի։ Տեղը տվել ենք այն կառուցապատման իրավունքը, որով վրեն այդ հողի վրան կառուցվող գույքը դա համայնքի գույքն է։ Սրանից կներեք, որ այսպես եմ ասում, լավ լուծում համայնքի համար անհնար է անելը։ Եթե մենք խոսում ենք օրենքներով, եթե կներեք, չենք խոսում, որ եկեք հայտարարենք, որ այս բառից համար կներեք, բեսպրիձել է, եւ մենք բուլդոզերներով մտնում ենք եւ մարդկանց օրինական գրանցված գույքերը սկսում ենք քանդել։ Հենց օրենքը այդ իրավունքը ինձ տա, առաջինը ես կնստեմ բուլդոզեր։ Բայց քանի օրենքը այդ իրավունքը չի տալիս ինձ, ես օրենքի սահմաններում մաքսիմալը քաղելու եմ այս քաղաքի համար։ Մաքսիմալը մեր Երևանի համար անելու եմ։ Եվ մոտեցումս միանշանակ նույնն է ամեն ինչի համար։ Հետագա process-ների համար ասեմ, հա, խոսվում էր ծառերի մասին եւ այլն։ Իմ մոտեցումը որ դուք պատկերացնեք ինչպիսին է։ Դիմացը, հենց նույն փողոցի, հա, Մաշտոցի, սա եթե գնում ենք դեպի շուկա, ձախ կողմն է, աջ կողմը։ Գիտեք, որ նոր այնտեղ դեռ քանդված էր, շինարարությունը ավարտված չէր, այդ ինչ-որ հյուրանոց էր կառուցում եւ այլն։ Մալիբոյի այգի մասն է խոսքը։ Այդ հատվածում երբ որ մենք ճանապարհը արդեն սարքեց, գիտեք, արդեն շինարարություն արեցինք եւ ճանապարհ գցեցինք, որը միացեց Սարյան փողոցին, չգիտեմ նկատել եք թե չէ, բայց սա շատ կարևոր պատմություն է, որ հասկանաք իմ մոտեցումը ընդհանրապես մեր մոտեցումը։ Այնտեղ ճանապարհի մեջտեղը մի ծառ կա։ Ինքը շատ մի երկու թե երեք կա, բայց մեկը շատ մեջտեղոտ է, նրանք էլ են ճանապարհի վրա։ Եվ այդ ծառը բոլոր շինարարները, բոլոր մասնագետները, քաղաքաշինության, շինարարության, մի խոսքով բոլորը ինձ խորհուրդ էին տալիս եւ հորդորում են, որ ծառը պետք է կտրվի, որովհետեւ նա ճանապարհի վրա է։ Ես ասեցի ժողովուրդ, գնացից բոլորին դեմ։ Խնդրեցի մասնագետներին, որ գնահատեն այդ ծառը, ասեցի այդ ծառը կարող է այդտեղից հատվել, հա, կտրվել, միայն այն դեպքում, եթե ինքը արդեն անկենսունակ է։ Մասնագետները գնացին, գնահատեցին, նախ ասեցին, որ ինչ որ հետարքիր եւ յուրահատուկ ծառ է, հասարակ ծառերից չի, եւ ինքը ապրելու պոտենցիալ ունի։ Ինչ արեցինք մենք։ Շրջապատեցինք իրեն, վրան հատուկ նշան մտածեցինք, կներեք ինքը
օրինական նշան չի, հա, այդ ճանապարհային ոստիկանությամբ ճոյով հաստատված։ Ինքը ուղղակի հետարքիր sense քաղաքային նշան ենք մտածել, ծառի նշանը sense բունը եւ այդ նշանը դրել ենք, որ գիշերն էլ եթե մեքենայի լույսերը, հա, լուսարձակները եւ վրան ընկնում է, ինքը հետադարձ բան է տալիս, որպեսզի բախում չլինի։ Դա էլ էր, որովհետեւ ինձ բացատրում ասում են, պարոն Մարության, պարոն քաղաքապետ, խնդիր կա։ Կարող է մեքենաները գան խփեն, կարող է վթար լինի։ Այդ լուծումն էլ տվեցինք, այսինքն այդ նշանը մտածեցինք, որ անդրադարձ է անում լույսը, որպեսզի ոչ մի վթար չլինի եւ Փառք Աստծուն, առ այսօր ոչ մի վթար այդտեղ չի եղել եւ այդ ծառը կա։ Ես հավատացնում եմ ձեզ, որ ես ամեն ծառի համար այս քաղաքի ես անձամբ եւ պատասխանատու եմ եւ կռիվ եմ տալու։ Բայց միևնույն ժամանակ անցած տարի, եթե չեմ սխալում, տարվա սկզբերը հատուկ հավաքեցի մեծ կազմ բնապահպանների եւ ասացի հարգելիներս, խնդրում եմ, գնացեք եւ գույքագրեք Երևան քաղաքում են ծառերը, որոնք արդեն կենսունակ չեն եւ որոնք պոտենցիալ ունեն ուստի շուռ գալու, ընկնելու մեքենաների վրա, մարդկանց վրա։ Այդ պահին գույքագրեցինք 437 ծառ։ Հիմա 500-ից ավել է։ Ես այդ թիվը անգիր հիշում եմ։ Ես ոչ միտեղ չեմ այդ անգիր, ես այնքան տպավորված եմ, որովհետև ես այդ ժամանակ դրանով ապրում էի։ 437 ծառ, ասցի հարգելիներս։ Սա շատ կարևոր է, որ մեր հանրությանը մենք պետք է զգուշացնենք, ասենք, ես Սիրելի երևանցիներ, ձեր ցավը տանեմ, այո, ծառերը, բայց այդ ծառերը, այս 437 ծառը պոտենցիալ վտանգավոր, նաև մահվան ելքով վտանգ ունեն։ Եվ այս վերջերս մի մեքենայի վրա ծառը շուռ եկել, հրաշքով այդ մարդը փրկվել էր։ Եթե դուք այդ մեքենայի վիճակը տեսնեք, իրոք չեք հավատա, որ եթե այդտեղ մարդ լիներ, ոնց է փրկվել։ Այդ 437 ծառը գրանցեցինք, ասում անուն ազգանունով։ Եվ սկսեցինք հատիկ առ հատիկ ճիշտ ձևով հատել, զգուշացնելով, վրան կպցնելով, չգիտեմ ինչ անելով, բայց գնալով շատանում են այդ ծառերը, որովհետև գնահատականն է գնում։ Եվ ես ասել եմ, որ գնահատականները ինձ տվեք, համապարփակ գնահատականները ինձ տվեք օբյեկտիվ մի քանի մասնագետի, որ այնպես չլինի, որ մի մասնագետին ինչ որ մեկը ուզենա, հա, կներեք, որ այսպես եմ ասում, ինչ որ լեզու գտնի այդ մասնագետի հետ, եւ դա ինչ որ բան լինի։ Ինչ որ այդտեղ մի փոքր շեղում ունենանք։ Սա շատ կարևոր է իմ մոտեցման մասին, թե ես ինչպես եմ մոտենում ընդհանրապես կանաչ զոնաներին։ Կարծում եմ